դու գիտեիր, Մարիամ, թե քո որդին ինչի համար ծնվեց, երբ դեռ սուրբ չէիր, տիրամայր չէիր, ու մի կին էիր սովորական. Ես գիտեի, Մարիամ, թե իմ որդին ինչի համար ծնվեց, երբ դեռ մայր չէի, հայ մայր չէի, ու մի կին էի սովորական. Քո որդին ծնվեց, որ լույս բերի մարդկանց և հավատ. Իմ որդին ծնվեց այդ լույսով ու հավատով. Քո որդին իր մարմինը բաժանեց որպես հաց և արյունը որպես գինի. Իմ որդին իր կյանքը տվեց անահարտ այդ հացի համար և արյունը, որ գինին չպղծվի. Քո որդին խնդրեց գթություն անգութի համար. Իմ որդին մեծացավ գթասիրտ և աղոթեց նույնիսկ հավատ չունեցողի համար. Քո որդին չարչարվեց, տանջվեց ու խաչվեց հանուն իր հավատի. Մարդկության մեղքն իր ուսին առավ ու երկինք ելավ, որ հորը պատմի. Իմ որդին հանուն իր հավատի, կրծքով իր հողը պաշտպանեց, դարձավ նահատակ մի անմեղ ու հոգին քո որդուն ավանդեց. Քո որդին աստված էր ու աստծո որդի, դու էիր հողածին մայրը նրա. Իմ որդին հողածին էր, հայ զինվոր էր անունը նրա. Իմ որդին զոհվեց, սրբացավ, քո որդու լույս շող սանդուղքով հավերժի երկիր բարձրացավ ու էլի Մարիամ քեզ զավակ դարձավ. Ինձ ինչ մնաց, Մարիամ, ինձ մնաց այս բարձունք նահավոր, ինձ նման քույր էր սգավոր, ինձ նման մայր էր թևաթափ, վշտիցով դաժան ու անապ, ու քարե մի որդի հուշարձան շարքերում, որ անկյանք ժպիտով լռում է, լռում. Ախ ցավս մարդկային գայլի պես է ոռնում, արի քեզ ցույց տամ իմ որդուն, Մարիամ, քեզ ցույց տամ վիշտը մայրերի, տես ինչ արծիվներ կան այս շարքերում. Նրանց մայրերը սևազգեստ, մոլոր, շարքերի միջով շրջում են, շրջում, ախ ինչ են փնտրում իրենց զավակի այդ քար աշխարում. Այս մեկն իր որդուն նվեր է բերել, չէ որ զավակի ծնունդն է այսօր. Մյուսն էլ եկել է երազը պատմի, ախր բարի չէր թող չկատարվի. Մեկն իր արցունքով ծաղիկ է ջրում որդու շիրիմին. Մյուսը համբույրով մաքրում է որդու ցեխոտված այտը, անձրևից թրջված պաղ քարի վրա. Այս մեկը գժվել երգերը երգում, օր-օր է ասում իր զոհված որդուն. Այն ջահել մայրն էլ քարե զավակին նոր հարսնացուին նկար է բերել, գոնե այս մեկին հավանի որդին. Ու այսպես անվերջ հավատը սրտում մայրեր այս խենթ, մայրերն այս վշտոտ շարքերի միջով շրջում են, շրջում, անուշ զավակի անդորն են հսկում. Ամեն մեկն ասես մի տիրամայր իրենց որդիքը նոր խաչված Հիսուս, միթե էլ չկա հարության մի հույս. Ով գիտի արդյոք, ասա ինձ, Մարիամ, ինչ պատիժ է սա, ոնց բլուրն այս մեծ, այս դաժան ցավին մի կերպ դիմացավ ու չանհետացավ ու չվերացավ. Դե ասա, Մարիամ, հրաշք չէ արդյոք այն էլ երկրային, թե ինչպես մայրերն այս քնքուշ ջահել, թե ինչպես մայրերն այս փխրուն ահել, անվերջ ծխալով ոնց չմոխրացան. Պատասխան չկա. Չկա պատասխան. Միգուցե գիտես, թե
Այդ ինչպես է որ, որ թե կորույս մայրը հերոսի դեր շատ անգամներ հերոս կծնի։ Այդ էլ չգիտես։ Կամ էլ ով գիտի որդի բրկելու անճար մոր ճարը։ Դու էլ չգիտես, սուրբ իմ տիրամայր, որդին քո խաչվեց, դու էլ ես անճար։ Ախ, ինչ նման ենք հիմա մենք իրար։ Դու էլ չգիտես, լոկ աստծուն հայտնի սուրբ գաղտնիքը այն, թե զավակը մեր սպասված ու սիրված ինչի համար է լույս աշխարհ գալիս։ Որն է մինուճար մեր անուշ բալի ճակատի գիրը։ Ինչի համար էր կյանք տվել աստված, ախ, թե իմանանք, ինչ պիտի փոխենք։ Միթե հավատով չենք ճամփում նրանց, մեր մի սրտաչափ հողը փրկելու հերթական անգամ։ Միթե մեր ձեռքով չենք դնում նրանց ուսապարկի մեջ, որպես պահապան չարից ու Դավից քո լուսաճառագ նկարը, Մարիամ։ Դողացող ձեռքով չենք խաչակնքում նրանց ետևից, աղոտքով բացած մեր շուրթը դողդոչ չենք հպում որդու խելոք ճակատին, թե գնա որդիս, հալալ քեզ կաթս, թե ութիքունքս, օջախս, լույսս, պարտքդ սրբազան պատվով տուր հողիտ, հիշիր պատգամը զոհված պապերիտ, թե գնա որդիս, հալալ քեզ կաթս, թե ութիքունքս, օջախս, լույսս։ Ու գիտես, Մարիամ, հենց այդ օրվանից սիրտը մայրերի էլ չի բաբախում, այլ թպրտում է սպասումի ցավից։ Զույգը կործրած կարապի նման աչքը չի տեսնում, այլ ջուր է կտրում զավակի ճամփին անհույս ցամաքած աղբյուրի նման։ Ականջին անվերջ ձայներ են լսվում, մայրիկ, փրկիր ինձ, մրսում եմ, մրսում, ախ, ով է հեռվից վիրավոր տնքում։ Իսկ հետո, Մարիամ, մայր սուրբ, դու, որ մարդկային տանջանքը գիտես, դու, որ տեսել ես քո որդուն խաչված, դու ես երևի միայն հասկանում գինն այն արցունքի, որ լճանում է որպես տառապանք, գինն այն համբույրի, որ միշտ կարոտով ու անպատասխան դրոշմում ենք անկյանք սառը քարերին, գինն այն աղոտքի, որ խտանում է անեծքի նման։ Ախ, Տեր իմ Աստված, որ մեղքիս համար։ Դու գիտես, Մարիամ, ամեն ինչ գիտես, դու գիտես նաև գինն այն աղերսի, որ քեզ են քղում երկիր ու երկինք մեր ամենօրյա լուռ աղոտք ճամփով։ Դու գիտես, Մարիամ, սուրբ իմ տիրամայր, հիմա ծնկաչոք աղաչում եմ քեզ, մայր եղիր որդուս, իմ մայր լինելը անհույս է. Անհույս։